Երբ սերմ ցանես, այսինքն ինչ որ մի բարի գործ անես, եւ դրանից հետո տեսնես ինչ որ եղանակային փոփոխություններ չակերտավոր, ինչ որ իրավիճակներ, որ տպավորություն է, որ այդ սերմը չի աճում, տպավորություն է, որ այդ սերմը չի ծիլ տալիս, ապա ես ուզում եմ մի բան ասել քեզ, հենց եղանակի օրինակով։ Երբեմն մենք սպասում ենք, մենք սպասում ենք, սպասում ենք ու ոչ մի նորություն, ոչ մի արդյունք։ Եվ երբեմն էլ արթնանում ենք ու տեսնում ենք, որ կարծես գարուն է իջել։ Տեսնում ենք, որ գարունը տիրում է։ Տեսնում ենք, որ սերմերը իրենց ժամանակին հասել են, ծիլ են տվել, աճել են։ Ինչ է մնում մեզ, ընդամենը համբերել, ընդամենը սպասել, ընդամենը ապավինել երկնային Տիրոջը մինչև վերջ, որովհետև նա հավատարիմ խոստացող է։ Ոչ թե ուղղակի խոստացող է, այլ հավատարիմ խոստացող է։ Աստված օրհնի քեզ։